Հարգելի գործընկերներ, կիրակի օրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաքում, ազգային ժողովում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի արտագնանիստ, որը սկսվեց ժամը 4-ին, նիստի օրակարգը դեռ չհաստատած, պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանի կողմից դիմում ներկայացվեց բանավոր, որպեսզի տվյալ նիստը անցկացվի դրնպակ և հրավիրված անձինք դուրս գան այս հարցի հենց քննարկման ժամանակ, մի քանի հարցեր կային ներառված օրակարգում, բայց հիմնականում այս երկրորդ հարցի վերաբերյալ, որը իմ որոշման նախագիծն էր, այս հարցի վերաբերյալ միջնորդություն արվեց, որպեսզի նիստը տեղի ունենա դրնպակ և դուրս գան հրավիրված անձինք, լրագրող, Արցախի ներկայացուցիչներ և այլն։ Եվ պաստորեն հանձնաժողովը խախտելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համապատասխան հոդվածը, կոպիտ խախտումներով առանց նիստի օրակարգը հաստատելու, դեռ օրակարգը չհաստատած, միանգամից անցավ այդ հարցի քննարկմանը և որոշում կայացրեց նիստ անցկացնել դրնպակ։ Մինչդեռ դրնպակ նիստեր անցկացնելու համար կամ միայն օրենքով սահմանված կարգ, դրանք մի քանիսն են, բացառություններ են, որոնց թվում պարոն Արզումանյանի հիմնավորումը, որ սուր հարց է պետք է քննարկենք, այդ հիմնավորումը իհարկե օրենքով նախատեսված չէ, դա բյուջեի հատուկ հոդվածներին է վերաբերվում, փակ նիստերը դա վերաբերվում է համաներման ակտին և այլն, այսպես։ Եվ պաստորեն որոշման նախագիծը, որը նախկինում արդեն քննարկվել էր, այս անգամ որոշեցին, որ պետք է տեղի ունենա դրնպակ և հրավիրված Արցախի անկախ պատգամավոր Վահան Բադասյանը, որը ցանկություն ուներ նաև մասնակցելու և իր կարծիքը հայտնելու այս որոշման նախագծի վերաբերյալ, և լրագրողը, որը ներկա էր, որը պետք է լուսաբաներ, ըստ էության հիմնականում այդ էր խնդիրը, որպեսզի չլուսաբանվի այդ նիստը, և նաև Արցախի ազգային ժողովի պատգամավորը հնարավորություն չունենա մասնակցի և կարծիք արտահայտի։ Իսկ մինչ այդ արդեն տեղի էր ունեցել համատեղ նիստ երկու հանձնաժողովների, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի, բայց այդ նիստը ինչ օրակարգ է ունեցել, ինչ հարցեր են քննարկվել և մասնավորապես որն է եղել թիրախը այդ նիստի քննարկման, այսինքն հարցերի, ես տեղյակ չեմ, այդ մասին փոքր հաղորդագրություն է տարածվել, ես նկատի ունեմ, եթե պետք է տեղի ունենար արտագնանիստ և արտագնանիստին այս հարցը պետք է քննարկման առարկա լիներ իմ կողմից ներկայացված և հրավիրված անձին հնարավորություն չէին ունենալու մասնակցելու, ապա այդ արտագնանիստը ուներ պաստորեն հատուկ նպատակ, որը ըստ էության չի համապատասխանում ժողովրդավար պետության գործելավոճին, և դա բնական է իհարկե, մենք գիտենք, թե ինչպիսին է հանրապետական կուսակցությունը, բայց պետք է ցավով նշեմ, որ այս խախտմանը պաստորեն աջակցում էին նաև այլ ներկայացուցիչներ ևս, որոնք ընդդիմություն են որպես ներկայանում։ Սա ընդհանուր նիստի խախտումների տեխնիկական մասի վերաբերյալ։ Իհարկե, ես հիմա գալիս եմ արդեն օրինագծի կետերին, ուրեմն օրինագծի վերնագիրը արդեն ձեզ հրապարակվեց, ես կանցնեմ միանգամից կետերին, որպեսզի ժամանակը ձեզանից ավելին չվերցնեմ։ Ճանաչել Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետությունը, առաջի կետ։ Երկրորդը, բացառել Լեռնային Ղարաբաղի Արցախի և Հայաստանի Հանրապետությունների պետական սահմաններին այլ պետությունների կամ միջազգային կազմակերպությունների կողմից անցակետերի սահմանապահ, մաքսային և այլն տեղակայումը։
Երրորդ կետ. Բացառել Լեռնային Ղարաբաղի, Արցախի եւ Ադրբեջանի հանրապետության սահմաններին այլ պետությունների կամ միջազգային կազմակերպությունների կողմից զինված ուժերի տեղակայումը. Բացառել Հայաստանի հանրապետության անդամակցությունը, այս չորրորդ կետն է արդեն. Անդամակցությունը կամ միավորումը որևէ կառույցի, որը կվտանգի Լեռնային Ղարաբաղի, Արցախի եւ Հայաստանի հանրապետությունների ինքնիշխանությունը եւ կամ տարածքային ամբողջականությունը։ Նախագիծը այս 4 կետերից է բաղկացած։ Հիմա ինչու այսպեսի նախագիծ ներկայացվեց։ Մենք իհարկե գտնվում ենք աշխարհաքաղաքական, այսպես ասենք, Արևմուտք եւ Ռուսաստան հակամարտության նաեւ ամիջական կենտրոնում չէ, բայց այնուամենայնիվ մենք մասնակիցն ենք այս գործընթացի։ Եվ մասնակիցը լինելով այս գործընթացին եւ հաշվի առնելով նաեւ այս մոտակա ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության բռնակցումը Եվրասիական տնտեսական միությանը այս գործընթացին, մենք իհարկե նաև պետք է ունենանք այսպիսի մի որոշման փաստաթուղթ, արդեն ամրագրված որոշմամբ, որ այս ամենը մենք պետք է երաշխավորենք։ Ինչը պետք է երաշխավորենք։ Իհարկե Արցախի Հանրապետությանը մենք ինքներս լինելով նաև Արցախի Հանրապետության որոշ չափով նաև ամտանգության երաշխիքը, եւ ես կարծում եմ, որ մենք մեր երկու պետությունները առանց միմյանց չեն կարող գոյատևել եւ անվտանգ ընդհանրապես անվտանգ որպես պետականություն լինել տարածաշրջանում, այնուամենայնիվ մենք լինելով ճանաչված պետություն, լինելով միջազգային իրավունքի սուբյեկտ, այս հնարավորությունը ունենք ուշ տալ Արցախի Հանրապետությանը եւ դարձնել իրեն որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, եւ այլևս Արցախի Հանրապետության անունից Հայաստանի Հանրապետության իշխանությունները հնարավորություն չեն ունենա հայտարարություններ անել կամ մասնակցել այս կամ այն գործընթացի, որը չի բխում մեր ընդհանուր ազգային շահից։ Դուք գիտեք, որ 98 թվականից առ այսօր Արցախը ըստ էության դուրս է եկել բանակցային գործընթացից, առանձին ինքնուրույն կողմ չի հանդիսանում եւ իր անունից Հայաստանի Հանրապետության դժբախտաբար ոչ ընտրված իշխանությունը այսօր հանդես է գալիս եւ հարևտրի առարկա է դարձնում Արցախի Հանրապետության եւ ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը, եւ դրան հենց ապացույցներից մեկը այդ մադրիդյան սկզբունքների հիման վրա ստորագրված փաստաթուղթներ, որտեղ արդեն զինադադարից հետո Արցախ, Հայաստան, Ադրբեջան հանրապետությունների ստորագրությունը փոխարինվեց Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան ստորագրությամբ։ Ես կարծում եմ, որ այս ընթացքը մենք պետք է ավելի սթափ լինենք եւ սթափ որոշումներ կայացնենք, եւ հենց այդ սթափ որոշումներից մեկն էլ այս նախագիծն է, որը ես ցանկանում եի եւ քննարկման առարկա լիներ հրապարակավ հենց Արցախի հանրության շրջանում։ Բայց պարզվեց, որ դա փաստորեն կոպիտ օրենքի խախտում տեղի չունեցավ։ Շատ լավ, հարցերի պատասխանը խնդրեմ ներկայացեք։ Ուստի ջան, հիմնավորումը ո՞րն էր, որ դրոփակ անցկացրեցին իսկ օրակարգում չդրվեց, ինչով է դա բացատրվում, ձեր անձի հետ էր կապված, որովհետեւ հանրապետական խոսակցությունը դասդայան միացել Ալեքսանդր Ալգմանյանը, հա՞, այստեղ ի՞նչ հիմնավորում տակ, եւ երկրորդ հարցը, Ռիշկովը երբ որ Հայաստանում էր, հայտարարեց Եվրասիական միությունը ինչպես կարող է Ղրիմը միանալ Ռուսաստանի հետ, իսկ Արցախը ոչ, ասած արդեն Արցախը հայկական տարածք է, նորից այդտեղ կխոսենք։ Այնուամենայնիվ Եվրասիական միությունը արդեն, այսպես ասած, անդամակցում ենք մենք, եւ այսպես թե այնպես Հայաստանը գնում է այդ միության անդամ է դառնում։ ԼՂՀ-ի հետագան ո՞նց է դուք պատկերացնում, ինչ ազդեցություն կունենա Արցախի վրա այդ մեր անդամակցությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Վերջի հարցից սկսեմ, շնորհակալություն։ Նախ անդամակցություն չէ, մենք եկեք տերմինների մեջ ճշգրիտ լինենք, սա անդամակցություն չէ, սա բռնակցում է։ Ես այսպես եմ գնահատում եւ իմ տեսակետն է, որ մենք չենք անդամակցում, անդամակցելը դա կամավոր գործընթաց է, արդեն իսկ թափանցիկ գործընթացի ներքո պետք է լինի անդամակցություն, հանրության հետ քննարկված, քաղաքական ուժերի հետ պայմանավորված։ Ուզում եմ ասել, եթե մեկ գիշերվա մեջ նման որոշում է կայացվի, ապա սա անդամակցություն չէ, այլ բռնակցում է։ Ինչպես ասեմ, նիստի արդյունք հետ կապված, այնուամենայնիվ, այո, նիստը տեղի ունեցավ, այո, խոսեցին երկու պատգամավոր, իրենց տեսակետները հայտնեցին, Ալի Կարզումանյանը եւ Նաիրա Կարապետյանը, մնացածը իհարկե հարցեր տվեցին, մինչ այդ, եթե դուք հիշում եք, շուրջ մեկ ամիս առաջ, արդեն որ քննարկվել էր մեր ազգային ժողովում այս որոշման նախագիծը, իրենք բոլորը ասացին, որ այս պահին չեն կարողանում կողմնորոշվել, խնդրում են, որպեսզի ես օրինագիծը հետ վերցնեմ, հետաձգեմ, եւ մենք իրար հետ աշխատենք, միմյանց հետ աշխատենք։ Ես դա ընդունեցի այդ առաջարկը, իհարկե բոլորին, որպեսզի դա լինի նաեւ հաստարկված, գրավոր դիմեցի, որ խնդրում եմ, երբ է ձեզ հարմար օրը, ժամը, տեղը եւ ինչ առաջարկներ ունեք այս օրինագծի վերաբերյալ, որպեսզի սա բարելավենք, հանենք, ավելացնենք, փոխենք եւ այլն, ես իրենցից գրեթե պատասխան չստացա։ Պարոն Զաքարյանը հայտնեց, որ եթե ինքը պատասխաներ գրավոր, ապա դա կարող է լինել կամ շատ կարճ, կամ կարող է լինել բազմաթիվ էջերով, այնուամենայնիվ այդ իսկ պատճառով նա գտնում է, որ ինքը այս պահին չի կողմնորոշվում, թե սա պետք է, պետք չէ, եւ դրա համար չի պատասխանել գրավոր։ Իրենց խնդրանքներ նորից վերցնել եւ ընդհանրապես հանել շրջանառությունից այս նախագիծը։ Իհարկե ես մերժեցի դա եւ դրեցի քվեարկության։ Քվեարկությանը նրանցից միայն Ալեքսանդր Արզումանյանը դեմ քվեարկեց, իսկ մնացածը ընդհանրապես չքվեարկեցին եւ այս նախագիծը ստացել է ոչ դրական եզրակացություն։ Գիտեք, հենց խնդիրը այն է, որ դրնփակ տեղի ունեցավ եւ որևիցե հիմնավորում, որ ինձ կհամոզեին, որ այս ամենը պետք չէ, այդպես է տեղի չունեցավ։ Եվ հենց Արցախի ներկայացուցիչները, ովքեր որ ունեին կարծիք, որը ցանկանում էին հրապարակել այդ կարծիքը այդ հանձնաժողովի նիստի ժամանակ, նույնիսկ իրենց է թուրջ տվեցին մասնակցել։ Եվ ես այո, մասնակցել եւ կարծիք հայտնել։ Արցախի հանրապետության պատգամավորը ցանկություն ուներ մասնակցել եւ կարծիք արտահայտել, նույնիսկ ցանկացան լսել այդ պատգամավորի կարծիքը։ Իսկ իրենց հանձնաժողովը, Արցախի հանրապետության արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը պարոն Աթանասյանը Ազատություն ռադիոկայանին հայտնել էր, որ դա Հայաստանի Հանրապետության գործն է եւ իրենք ինչպես կորոշեն, կարող են որոշել, դա մեր խնդիրը չէ, այսպիսի, կարող է բարերը հստակ չեմ մեջ բերում, բայց այսպիսի դիրքորոշում էր հայտնել։ Մինչդեռ երբ մենք միասին ինչ-որ մի գործընթացների շրջանում հանդիպում ենք, խոսում ենք, զրուցում ենք, այլ տրամադրություններ են եւ իհարկե, բայց քանի որ իրենք էլ են ուղղորդված եւ ըստ էության նաեւ ենթակա են այսօրվա ներկայիս ապօրինի Հայաստանի Հանրապետության իշխանության ներքո են իրենք է գործում, այստեղ արդեն տեղի են ունենում այսպիսի հակասություններ։ Տեսեք, այսօրվա այն փաստաթղթերը, որը հրապարակվել են, որը տրամադրել է արտաքին գործերի նախարարությունը եւ Եվրասիական տնտեսական միության վերաբերյալ, այդ փաստաթղթերում հստակ նշված է, որ այո, պետք է լինի մաքսակետ։
Եթե լինելու է մաքսապետ, ապա պետք է լինի մաքսավոր։ Եթե պետք է լինի մաքսավոր, ապա այդ օրենսգրքի ներքո այդ մաքսավորը կարող է լինել օտար պետության ներկայացուցիչ, այդ թվում նաև Ադրբեջանի, այսպես ասենք, բարեկամ պետության ներկայացուցիչ, Ղազախստանի ներկայացուցիչը, բարեկամ, այսինքն նրանք շատ բարեկամական հարաբերություններ են այդ երկու պետությունների միջև։ Հետևաբար դուք պատկերացրեք, մաքսավորը դա պատահական անձ չէ, նա իրավապահ մարմնի ներկայացուցիչ է, ով ունի հատուկ միջոցներ նաև վերահսկելու այդ սահմանը։ Մենք ինչպես ենք մեր անվտանգությունը ապահովելու, դուք տեսաք օգոստոս ամսին ինչ էր տեղի ունենում, թե մեր տնտեսական հարաբերությունները ինչպես ենք մենք կարգավորելու, և բացի տնտեսականից նաև անվտանգության տեսակյունից մենք ինչպես ենք մեր անվտանգությունը ապահովելու մեր արևելյան սահմաններում։ Եկեք այս մասին է խոսենք։ Մենք պատկերացրեք, 1918 թվականի մեր հանրապետությունը, երբ անկում ապրեց, 4 ստորացուցիչ պայմանագրեր կնքվեցին, այդ թվում նաև այդ Նյութենական պայմանագիրը, և փաստորեն օտարը եկավ և մտավ մեր հողի մեջ, իսկ եթե օտարը, որը իրավապահ մարմնի ներկայացուցիչ է, կամ զինված ուժի ներկայացուցիչ է, այլևս այդ ժամանակ քո հնարավորություններդ իհարկե դառնում են սահմանափակ, դրանք լինելու են քեզ համար խոչընդոտ։ Մի փոքր, եթե այս եվրասիական տնտեսական միությունը, որը ես կարծում եմ ավանտյուրա է, եթե այս միությունը, իսկ մենք չգիտենք ինչ պիսի կլինեն զարգացումները, ինքը ուժեղանա, ամրապնդվի, իհարկե այդ օտար ուժերը ներկա են լինելու, իհարկե այդ օտարները մեզ վնաս են տալու, որը միշտ են տվել։ Մենք այդ ամենը ապրել ենք, մեր պատմությունը մի անգամ չի մեզ ապացուցե։ Հետևաբար այս հարցերին իհարկե մենք պետք է անդրադարձ կատարենք։ Միայն բանավոր խոսքերով է պայմանավորված, որ այդտեղ չի լինի անցակետ, իսկ փաստաթղթերով հստակ նշված է, որ այո, պետք է լինի և մաքսակետ, և անցակետ, և օտար ուժ, փաստաթղթերն են դա ասում, իսկ բանավորը չի կարող մեր համար հինք հանդիսանալ։ Լավ, ձեր հարցը հետո ձեր խնդրեմ։ Ես գիտեմ, Տիկին Փոստանյան, շտով Հայաստանի անդամակցության հարցը, կամ ինչ-որ դուք եք ասում բնակցության հարցը, դիտեմ, դրվելու է ազգային ժողովի քննարկման, և քվեարկության հետ կապված դուք հստակ եք, դիրքորոշում եք հայտնում, սակայն Ռուբիկ Հակոբյանը հստակ չի արտահայտում, ինչ-որ երկմտում է, և դուք նշել եք, որ նա մոլորության մեջ է։ Այդ ձեր հայտարարությունը դուք խոսել եք իրար հետ այդ հարցի շուրջ, ինքը ինչպես է վերաբերում ձեր հայտարարությունը։ Ինչ է, իր հետ չեմ խոսել, ես պետք է ասեմ, որ ոչ միայն այն մարդիկ, ովքեր այս պահին մոլորված են, ես կարծում եմ, որ ազգային ժողովում իհարկե մոլորությունը պետք է տեղ չունենա, և բոլորը պետք է սթափ գնահատեն իրավիճակը, և այն անձինք, ովքեր կողմ կվերկեն այս եվրասիական տնտեսական միության բռնակցությանը, ապա նրանք պետք է համարվեն դա ուղակի պետական դավաճաններ, սա ուղակի դավաճանություն է, այլ կերպ մենք սա չենք կարող գնահատել։ Գիտեք, երբ ասում էին, որ մենք մեր ինքնիշխանությունը ժամանակակից աշխարհում այս կամ այն միավորմանը միանալուց մենք միևնույն է կորցնում ենք որոշ չափով, բայց այդպես չէ, դուք պատկերացրեք, մենք ուր են մեզ բռնակցում, ավտորիտար ռեժիմների պետությունների մեջ քեզ էլ են բռնակցում որպես պետականություն, անկում ապրող տնտեսություն, որը դեռ պարզ չի ինչ ընթացք կարող է ունենալ, և երբ մենք միանում ենք Եվրոպայի խորհրդին, ստորագրում ենք մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան, որտեղ հնարավորություն էր ընձեռնվում Հայաստանի Հանրապետության քաղաքացում դատի տալու Հայաստանի Հանրապետությանը մարդու իրավունքների Եվրոպական դատարանում, սա ինչ-որ չափով, այո, մեր ինքնիշխանությանը
հարվածում է, բայց ինչ իմաստով, որ մարդու իրավունքների պաշտպանության համատեքստում է դա տեղի ունենում, իսկ դա պետությունը ուժեղացնում է, երբ մարդու իրավունքը պաշտպանված է, իսկ տվյալ դեպքում այս բռնակցությունը ոչ թե մեզ պաշտպանելու է, մենք եթե դատի ենք տալի ինչ-որ մի գործընթացի մեջ ենք մտնում, հակառակը մեզ հսկայական ծավալ, արդեն իսկ մեզ վնասներ պատճառվել են։ Մենք շուտով վարչության նիստ ենք գումարելու եւ վարչության նիստի ժամանակ կարծում եմ պետք է անդրադառնանք այս ամենին եւ ես գնահատում եմ ոչ միայն մեր խմբակցությունում, այլ նաեւ այլ խմբակցությունների կողմից, ովքեր կողմ են քվեարկելու այս պայմանագրին, ապա նրանք ուղղակի պետական դավաճանություն են գործելու։ Նույն Սերժ Սարգսյանի կողմից, դուք հիշում եք, որ ես հրապարակում էի դատավճիռ, հենց դրան էր նաև վերաբերվում։ Մարդը կատարել է ծանր հանցագործություն կամ պետական դավաճանություն։ Դրանք հիմքեր են, որպեսզի այդ անձին պաշտոնանք անել։ Եվ այս հիմքերը բոլորը կան։ Դուք սա պատահական երևույթ չէ այսօրվա ժամանակակից աշխարհում քարտեզի դեֆորմացիան, որ տեղի է ունեցել, մենք պատահական չպետք է այս ամենին նայենք, այլ պետք է սթափ գնահատենք։ Իդեպ Ռիժկովի հարցին ես չանդրադարձա, հիշեցի նոր կներեք։ Ասեմ ձեզ, դա ուղղակի լկտի հայտարարություն է, որ հենց այս բռնակցման համատեքստում էլ տեղի է ունեցել։ Դուք պատկերացրեք, մի քանի պաշտոնյաներ այս վերջին ժամանակահատվածում Ռուսաստանից եկան Հայաստան եւ բավականին լկտի հայտարարություններ արեցին։ Հիմա էլ այս անգամ նաեւ պարոն Ռիժկովին էին ուղարկել, որպեսզի այսպիսի լկտի արտահայտություն անի։ Մինչդեռ եթե նման պետք է կամ այդ անձը ընդհանրապես չպատասխաներ կամ պատասխանելու դեպքում նման լկտիությունը արդեն պայմանավորված է նրանով, որ սա Ռուսաստանի դաշնության, այս ավտորիտար պետական քաղաքականության մի մասն է։ Ինձեմ, շնորհակալություն ձեր հարցերի հետո։ Ինչո՞ւ այդ ժողովուրդը արդեն ձեր խմբակցումից նաև ինքը դեռնփակի ժամանակ մի այդ որոշմանը դեռնփակ անցկացնելու դեմը քվեարկել միայն Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք ձեր իրենց։ Տիկին Կոստան ջան, եթե դուք հայտարարում եք, որ այն քաղաքական ուժեր, ովքեր դեպոկ քվեարկեն Հայաստանի Եվրասիական Տնտեսական Միության Անդամակցության պայմանագրին պետական դավաճաններ են, ձեր խոսքից կարելի է ենթադրել կամ գոնե եզրակացություն անել, որ դուք պետական դավաճաններ որակումով բնութագրում եք ժառանգության կողքին կանգնած եւ երյակի կազմում ընդգրկված Հայազգային կոնգրեսին ու Բարգավաճ Հայաստանին, որոնք դեմ չեն ամենևին էլ այդ անդամակցությանը, ավելին վերջին հանրահավաքում եւ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ անշրջելի է այդ անդամակցությունը եւ նրանք, ովքեր կխոսեն այդ անդամակցության դեմ, կջղաձգվեն, իսկ այդ ջղաձգումը կլինի վնասակար եւ ուղղակի անիմաստ։ Կարելի նման եզրակացություն անել ձեր հայտարարությունից։ Ինչ եզրակացություն, որ ես ասում եմ, նորից եմ պնդում, ովքեր որ կողմ կքվեարկեն այս պայմանագրի, այո, նրանք պետական դավաճանություն են գործում։ Նորից պնդում եմ, հրապարակավ ասում եմ։ Այսինքն անշրջելի չեք համարում այդ։ Ոչ, իհարկե ոչ, նախ անշրջելին այս կյանքում միակ բանն է, մարդու կյանքն է, որը կարող է ուղղակի մարդը երբ մահանում է, դա է միայն անշրջելի։ Այս կյանքում ոչ մի անշրջելի բան չկա։ Եվ հետո պետք է ասենք, որ այս ավանտյուրան տեսնենք ինչքան կարող է շարունակվել։ Իհարկե անշրջելի չէ։ Երկու ուժերին վերակում եք, դուրակում եք որպես պետական դավաճան։ Ես ասում եմ, այն անձինք, ովքեր ուժին չեն պետական դավաճան անվանում, քրորեն հետապնդելի արարք է պետական դավաճանությունը, որը կարող է վերագրվել անձին, այն անձինք, ովքեր ազգային ժողովում այդ օրը կողմ քվեարկեն այս պայմանագրին, ես նրանց անվանում եմ պետական դավաճաններ։ Հակոբյանի հետ կապված, ինչպես խմբակցության ներսումի չէ իրականում կատարվում,
Բացարձակ ոչ մի մթնոլորտի խնդիր չկա, ես կարող եմ հստակ նշել, որ ժառանգություն կուսակցություն ունի ծրագիր, այդ ծրագրի ներքո է այս նախագիծը, որը ես ներկացրել եմ, եւ ծրագրի ներքո է, որ Հայաստանը ինքնիշխան անկախ պետություն է։ Ձեր հարցը։ Հարց կա էստե, ով է։ Դուք եք, խնդրեմ։ Եթե հանկարծ ժառանգության վարչությունը նիստը կայանա ու հանկարծ բացվի, որ որոշ սակցականներ ժառանգությունից այն ու հանդերձ կողմ են Հայաստանի ԵԿՄ-ի միանալու, իրենց ինչ է սպասում։ Կարծում եմ ժամանակը ցույց կտա, կտեսնեք ինչ կսպասի իրենց։ Դե իհարկե դավաճանների նկատմամբ ինչպես են վերաբերվում ձեր կարծիքով։ Իսկ այդ համագործակցությունը հնարավոր համարում եք ժառանգության համագործակցությունը ՎՀԿ-ի եւ ՀԱԿ-ի հետ հաշվառելով, որ նույն Ռաֆի Հովանեսյանը դեմ է արտահայտում հանրահավաքների ժամանակ ԵԿՄ-ի համակարգին, իսկ այն երկու քաղաքական ուժերը փոխվում են։ Մի հատ նորից կկրկնեք հարցը։ Ժառանգության համագործակցությունը եւ երկու քաղաքական ուժերի հնարավոր համարում եք այս ԵԿՄ-ին անդամակցելու տարաձայնության փոխիրը։ Ես բազմիցս նշել եմ, որ դա փոքր համագործակցություն է, որը տեղի է ունենում ազգային ժողովում, դրանից ավելին համագործակցություն դեռ չի կայացել։ Այո, դա դեռ փոքր համագործակցություն է, որը դեռ ազգային ժողովից այլևս ավելին չի արել։ Ես կարծում եմ, մեր հասարակությանը պետք է հաջողվի գնալ արտահերտ ընտրությունների, առաջինը նախագահական, երկրորդը նաև խորհրդարանական։ Հենց եթե հասարակությունը մեր, իսկ մեր խնդիրը իհարկե կազմակերպել հասարակությանը, ես դեռ չեմ տեսնում, որ կա նման կամք, որ կազմակերպվում են արտահերտ հենց նախագահական ընտրություններ։ Դուք գիտեք, ես նաև պահանջներ եմ ներկացրել, որոնց առաջի կետով հենց նշված էր, որ այս քաղաքական ուժերը, որոնք ներկայացված են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, պետք է սկսեն Սերժ Սարգսյանի պաշտոնանկության գործընթաց, իմպիչմենտի գործընթացը պետք է սկսվի։ Հիմա ես դրան եմ սպասում, առաջնայինը դա պետք է լինի, եւ դրա միտված պետք է գործողություններ տեղի ունենան։ Դա կարող է տեղի ունենալ իհարկե, երբ Հայաստանի Հանրապետության հրապարակները պահանջում են ժողովրդի հետ միասին, ճնշում են, որպեսզի Սերժ Սարգսյանից մենք ազատվենք։ Բայց այս պահը ձեր հարց կա, գներեք աղջկա, հարց լսենք, որտեղ մի քանի հարց դուք տվեցիք, նա սպասում, կընդրեմ, գներեք եկեք, տաշ։ Պարզ անձով նաև դուք նշեցիք, որ Արցախը պիտի հանդես գա, որպես պատրաստ էր նման օրենքի նշանակել ողանացությունների բոլոր արդյունքները, եթե դրանք կան, արդյունքները պիտի չեղարվեն եւ նոր գործընթաց սկսեր, այսինքն ճիշտ արդյունքը պիտի ջնջեինք եւ նորից սկսենք։ Իսկ դուք արդյունք տեսել եք։ Ես նոր նշեցի, որ մենք չունենք արդյունք։ Ես նշեցի, համեմատություն արեցի 1994 թվականի զինադադարի համաձայնագիրը, որտեղ կար 3 ստորագրություն, եւ Մադրիդյան սկզբունքների վերաբերյալ հռչակագիրը, որտեղ կա 3 ստորագրություն եւ Արցախի հանրապետությունը այնտեղ ներկայացված չէ, եւ չգիտես ինչու Ռուսաստանի Դաշնությունը այդտեղ ներկայացվել։ Ձեր հարցը։ Հոստանյան ձեր քաղաքական գործունեության ցածքում հնարավոր է ինչ-որ բան ստիպի ձեզ դուրս գալ ժառանգության ծածկից, թե ես կարող եմ դուրս գալ ընդհանրապես քաղաքականությունից, բայց որտեղ որ ես գնում եմ, ես այնտեղից դուրս չեմ գալիս։ Իսկ եթե կան մարդիկ, որոնք ինձ դուրս չեն գալիս, ես ինքս եմ մաքրում իմ միջավայրը։